Հայաստանյան գործարարները մտահոգ են, դրա մի կտրուկ տատանումները լուրջ վնաս են հասցնում իրենց, որոշ ձեռնարկատերեր, անգամ ստիպված են դադարեցնել գործնեությունը, մինչև դրամի փոխարժեքը կկայունանա. 10 օր առաջ արձանագրված արժեզրկումից հետո 3 դրամը կրկին տատանումների մեջ էր, մինչև կեսօր դոլարը թանկացավ շուրջ 30 դրամով, հասնելով գրեթե 10 տարվա վաղեմության փոխարժեքին 470-475 դրամի, իսկ օրվա վերջում դոլարը արդեն արժեր 450 դրամ. Սուրճի ներմուծմամբ և մշակմամբ զբաղվող Rafael Contini Trading Company ընկերության գործադիր տնօրեն Ռաֆի Մղջյանը, ով նաև Հայաստանի արտահանողների միության ղեկավարն է, ազատությանը փոխանցեց, որ դրամի կտրուկ տատանումները ահավոր մեծ ազդեցություն են թողել բիզնեսի վրա։ Արդեն մի քանի օր է ես իմ Հայաստանից ծաբրանք բաց չեմ թողնում։ Ինչու՞։ Որովհետև արդեն մի 10 օր է ես ծաբրանքը բաց եի թողնում, քանի որ մեր վերջին Abrankii, ai spus asta, hașvarum, gadarvela, iar ca inisun, atrami, jamanag. E ca nivor, încep ce orțar iere sun, încep ce orțar iere sun, inc, parsa celer, ca nivor ce încom, norașum, terie vă scaiu, nu tiungă linii te voci, pace e tonul, pace se sirgoră vor de sa angaravare de ceo, scăsesc data numera, vor așați canctal. Ողջ բիզնեսի մոտ այս վիճակն է սպասողական, շարունակեց Մղջյանը։ Ցանկացած բիզնես, որը ունի ներմուծվող հումքեր, ներմուծվող ապրանքներ, չի կարող այսօր այս շուկայում չդուժել։ Բայց իմ կարծիքով ամենամեծ դուժողը լինելու է մեր ազգը, որը չի կարողանալու դիմանալ այս ահավոր ծանր գների փոփոխության։ Դու կարծում ես գները կթանկանան կապված դրամի արժեզրկման հետ։ Իհարկե, հենց այսօր ես հաշվարկներ եմ անում, որ թանկացնեմ իմ գները, որովհետև ես ոնց կարող եմ ձախել մի դրամով, որը նախատեսված է 350 փոխարժեքով, և վերջը է տուն հումքը գնել 440-ով, 450-ով, ես չեմ կարող։ Kia Motors Armenia ընկերության կոմերցիոն տնօրեն Սամվել Ավետիսյանը իրենց օրինակով ներկայացրեց, թե դրամի կտրուկ արժեզրկումից բիզնեսը ինչպես է տուժում։ Ապրանքը դոլարով գնել ենք, հա, վիճուկ ենք վերցնում, 1 դոլարով ապրանքը գնել ենք, վերել ենք այստեղ, վերացել ենք, բնականաբար որ դրամով պետք է վաճառենք։ Դոլարային տատանման դեպքում մենք չէ՞ որ դեպի վաճառենք եւ դոլար գնենք, որ հետո էլի գործանից մեքենա գնենք։ Բնականաբար չենք կարող կողնորոշվենք, մարդ այսպես այս վիճակի մեջ, որ առավոտյան զարթում ենք մեկ այլ կուրսա, երեկոյան լրիվ այլ կուրսա, ընդ որում կենտրոնական բանկը ուրիշ կուրսա տալի, փոխանակման կետերում այլ կուրսա, մենք չենք կարող նորմալ գին ստանանք, որպեսզի մեր հաճախորդներին այդ մեքենան վաճառենք։ Հիմա մեր մոտ զանգահարում են, գին են հարցնում, մենք հիմա գին ենք ասում ու վախում ենք, որովհետև մի ժամ հետո մինչև այդ հաճախորդը գա սրա, հա, կարող է գինը փոփոխվի։ Եթե վերցնենք ու փորձենք ապահովագրենք մեզ այս խաղից ու շատ բարձր գին տանք, այդ դեպքում շուկայում դու չես կարող, ասենք, կոնկուրենտային վիճակում լինես, որտեղ ուրիշ սրահներում կարողա չեն հասել դեն գին բարձր, քո մոտ գործը կանգնում է։ Փոքր բիզնեսի ներկայացուցիչները ընդհանրապես խոսում են փակվելու վտանգի մասին։ Անդրանիկ Հունանյանը կրպակատեր է։ Մեր մարժաները շատ ցածր են։ Հիմա այս փոքր ու միջին ձեռնարկությունները ինչ մեն վրա այս մեծ ազդեցություն ունենում, այնքան փոքր մարժաների տակ են աշխատում, որ ասենք այդ 10% արժեզրկումը, որը հենց իրենց եկամուտն է, դուք պատկերացեք, իրենք սկսում են պետք է ապրանքը թանկ վաճառեն, որովհետև ձեռք են բերում բոլոր ներկրվող ապրանքներ են, ձեռք են բերում իրենք թանկ գներով, արդեն թանկ գնով պետք է գնան ձեռք բերեն, բայց հիմա իրանք էլ թանկացնում են, ժողովուրդը սովոր չի այդ թանկներին, ժողովուրդը չի առնում, այսինքն փակուղի էլի ստեղծում